Ազգային ժողովում քննարկման գլխավոր թեմայի դարձել Տավուշյան դիմակայությունը։ Ադրբեջանական կողմը շարունակում է թիրախավորել խաղաղ բնակչությանը, գյուղերը, հրետակոծել մանկապարտեզը։ Այս ամենը խիստ դատապարտելի է, այս ամենը բոլոր հնարավոր միջազգային կոնվենցիաների խախտում է, ակնհայտ ճչացող։ Պետք է ասեմ, որ ՀԱՊԿ մեր գործընկերները տեղեկացված են այն մասին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը լիովին վերահսկում են իրավիճակը եւ այլ միջամտության կարիք չկա։ Ադրբեջանի իշխանության կազմակերպած ցույցերը ինչ որ պահ դուրս եկան վերահսկողությունից ու ցուցարարները մտան Մեջլիս։ Միքայել Զոլյանը ադրբեջանի ռազմական սադրանքները կապում է այդ երկրում ստեղծված լուրջ ճգնաժամի հետ։ Յուրաքանչյուր ավտորիտար համակարգ, յուրաքանչյուր բռնապետություն ունի որոշակի օգտագործման ժամկետ։ Այն կարող է որոշ ժամանակ թվալ արդյունավետ, բայց վաղ թե ուշ բոլորի համար ակնհայտ է դառնում, որ դրա օգտագործման ժամկետը մոտենում է ավարտին, եւ այդ ժամանակ յուրաքանչյուր բռնապետ փորձում է իր ներքին քաղաքական խնդիրները լուծել այսպես կոչված փոքրիկ հաղթական պատերազմի միջոցով եւ արտաքին ճշնամիներ որոնելու միջոցով։ Ադրբեջանական կողմը պատրաստ չի եղել եւ պատրաստ չէ կառուցողական երկխոսության։ Այս մասին ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Աբովյանը ու հորդորեց դեզինֆորմացիա չտարածել ու հետևել միայն պաշտոնական լրատվությանը։ Իրենք չեն գնալու, ես համոզված եմ, երբեք ոչ մի կառուցողական որոշում առհասարակ կառուցողական կեցվածքի տարածաշրջանում։ Եզդիական համայնքը նույնպես դատապարտում է Ադրբեջանի սադրիչ գործողությունները։ Այսօրվա նիստին նշեց պատգամավոր Ռուստամ Բաքոյանը։ Նա հայտնեց, որ բազմաթիվ եզդիներ պատրաստ են անհրաժեշտության դեպքում գնալ սահման եւ պաշտպանել ընդհանուր երկիրը։ Կոչ եմ անում մեր եզդի ազգակիցներին ամբողջ աշխարհում հայկական սփյուռքի հետ ակտիվ աշխատեն եւ Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում եւ մնացած մյուս երկրներում, որպեսզի կարողանանք Ադրբեջանի այս սադրիչ ռազմական գործողություններին հստակ նաև դիվանագիտական պատասխան տալ։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն էլ հավելեց, որ եզդի ժողովուրդն անվերապահորեն հայ ժողովրդի հետ է։ Ավետիս Հարությունյան, ժամ լրատվական։